Մարտիկին Մակունցը մի քանի շաբաթ է իմ քայլը խմբակցությունը հանդիպում է տարբեր պաշտոնյաների հետ, նախարարներ, կառավարության հա տարբեր գերատեսչություններ ներկայացուցիչներ, եթե ամփոփ ենք ընդանուրը, այս հանդիպումներն ինչ տվեցին խմբակցությանը, պատգամավորներն ինչ եզրահանգման եկան։ Հանդիպումները գնահատում եմ շատ կարևոր եւ արդյունավետ մի քանի կտրվածքով։ Առաջին հերթին, որովհետեւ խորհրդարանը գործարկում է այն վերահսկողական գործիքները, որին տիրապետում է, եւ կառավարությունը հենց այդ կտրվածքով, հաշվետվողականության կտրվածքով ներկայացնում է այն գործողությունները, աշխատանքները, որոնք իրականացրել է այս ընթացքում, եւ նաեւ հանրային հնչեղություն ունեցող հարցերը նույնպես բարձրաձայնվում են եւ փորձում ենք նաեւ պարզաբանում ստանալ այդ ուղղությամբ։ Սա նաեւ տարբերակ է, որով օրենսդիր մարմինը հնարավորինս շատ տեղեկատվություն է ստանում գործադիրում կատարվող աշխատանքների վերաբերյալ, որը հնարավորություն է տալիս աշխատել հետագայում այդ ուղղությամբ եւ նաեւ հանդես գալ օրենսդրական նախաձեռնություններով։ Մասնավորապես, գիտեք, որ պետ եկամուտների կոմիտեի նախագահի հետ հանդիպման արդյունքում, եթե չգիտեք, տեղեկացնեմ, որ երկու պատգամավորներ արդեն նախաձեռնում են օրենսդրական նախաձեռնություն։ Նմանատիպ նախաձեռնությունների շարք է սկսվում նաև թե առողջապահության նախարարության հետ, թե տրանսպորտի և կապի նախարարության հետ և թե մյուսների հետ։ Այսինքն բավականին արդյունավետ են և այդ կապը չափազանց կարևոր եմ համարում։ Մակունց լինելու են էլի պաշտոնյաների հետ հանդիպումներ, թե այս կանով սահմանափակվեց։ Սահմանափակումներ իրականում չեն լինելու, այսինքն հնդհացս պարբերաբար, ապարբերաբար կունենանք հանդիպումներ, բայց միայն, այսպես ասած, հանդիպումներ ունենալը եւ ինչ որ բաներ արձանագրելը բավարար չէ, դրանց արդյունքում պետք է աշխատանք եւ գործողություններ կատարել։ Ինքնանպատակ ոչինչ չպետք է արվի եւ հետեւաբար այն տեղեկատվությունը, որը մենք որպես օրենսդիր հավաքագրել ենք մեզ համար, դրանց ընթաց կտանք, կաշխատենք այդ ուղղությամբ եւ հետո պարբերաբար նորից իհարկե կհանդիպենք։ Սա կրելու է առանց ընդհատման բնույթ է գրելու, այսինքն պարբերական բնույթ են գրելու այս հանդիպումները։ Առաջիկայում հնարավոր է, որ պետական վերահսկողական ծառայության ղեկավար Դավիթ Սանասարյանին հրավիրեք, որովհետև ինչպես տեսանք, Նոր Հայաստանում առաջին կոռուպցիոն սկանդալը հենց պայտեց այդ կառույցում երկու հոգի աշխատակից ձերբակալված է ԱԱԾ-ի կողմից։ Ոչինչ չեմ բացառում, այնքանով որքանով մեր գործողությունները չեն վնասի եւ միջամտություն չեն հանդիսանա նախաքննության ընթացքին, այդքանով էլ դրանով էլ պայմանավորված կլինեն մեր գործողությունները։ Այս պահին խմբակցությունից դեռ առաջարկ չեմ ստացել նման, բայց ոչինչ չեմ բացառում։ Սպասելի էր, հա, Նոր Հայաստանից հետո, երբ վարչապետը հայտարարում է, որ կոռուպցիա չկա, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չի լինելու եւ այսպես կարեւորագույն կառույցներից մեկում կոռուպցիոն սկանդալ է տեղի ունենում։ Մի փոքր վերաձևակերպեմ ձեր ասածը, վարչապետը նշել է, որ համակարգային կոռուպցիա չկա եւ չի կարող լինել, եւ ցանկացած դրսեւորում, որը կլինի, միանշանակ համարժեք արձագանք է ստանալու, ինչը եւ տեղի ունեցավ։ Այսինքն իհարկե պայքարում ենք եւ քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի նախ համակարգային կոռուպցիա չլինի եւ երկրորդ ընդհանրապես կոռուպցիոն ռիսկերը բոլոր ասպարեզներում նվազեն, բայց դա չի նշանակում, որ իհարկե նմանատիպ դրսևորումներ չեն լինի։ Այլ հարց է, թե ինչպիսին է մեր վերաբերմունքը եւ մեր գործողությունները ինչպիսին են նման այդ պարագայում։ Եվ նաև նշվել է թե վարչապետի կողմից եւ թե տարբեր պաշտոնյաների կողմից, որ բոլորովին նշանակություն չունի, թե ով է ներգրաված կոռուպցիոն գործարքների մեջ, եթե իհարկե նման բան կա եւ ապացուցում, այսինքն օրենքը գործում է բոլորի համար, անկախ զբաղեցրած պաշտոնից։ Տիկին Մակունց, վաղը հերթական Քարորյան է, բայց էլի օրակարգում չկա կառավարության կառուցվածքի մասին փոփոխություններ, ի՞նչ փուլում է այս նախագիծը, ինչու է այսքան ուշանում, քանի որ կարծես թե ամեն ինչ հստակ էր, թե որ նախարարությունը, որի հետ է միավորվում, որոնք են այսպես դառնում այլ մարմինների տեսքով, ի՞նչն է խնդիրը, որ ձգձգվում է ազգային ժողովում քննարկման։
Չեմ կարող ասել, իսկապես չգիտեմ դրա պատասխանը, ենթադրում եմ, որ որոշակի վերջնական շտկումների կարիք կա, դեռ չունենք կառուցվածքային փոփոխության ծրագիրը, նախագիծը, այնպես որ չեմ կարող պատասխանել ձեր հարցին, չգիտեմ։ Հատիկին Մակունց եւ այսօր տեղեկատվական, հա, ըստ էության տեղեկատվական արտահոսքի արդյունքում փաստաթղթեր են հրապարակվել մասնավորապես հրապարակողը ազգային ժողովի նախկին փոխնախագաներից Արփինե Հովանեսյանն է, ստորագրված փոխվարչապետ Մայր Գրիգորյանի եւ ֆինանսների փոխնախարար Աթոմ Ջանջուղազյանի կողմից, ըստ որի վարչապետի հանձնարարականով պետք է 10,000 աշխատող կրճատվի պետական սեկտորից։ Սրա մասին քաղաքական ինչ-որ որոշում կա, սա ինչ կրճատումների մասին է, որ քանի որ այդ փաստաթղթերի հրապարակումից հետո կառավարության կողմից որևէ արձագանք չի եղել։ Դեռ չեմ հասցրել խորապես ուսումնասիրել, բայց ինչպես դուք նշեցիք, արձագանքող կողմը այս պարագայում կառավարությունն է, եւ կտեսնենք ինչպիսի արձագանք է տրվում։ Տիկին Մակունց եւ Մամուլը գրել էր, որ ապրիլի 23-ը պետք է հրճակվի քաղաքացու օր, լինի ոչ աշխատանքային, պայմանավորված այն հանգամանքով, որ 2015 թվականի այդ օրը քաղաքացիների որոշմամբ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց։ Սա հերթական մամուլի այս մանիպուլյացիաներից է, թե իսկապես քաղաքական որոշում կա այս օրը նման այսպես արժևորին նշանակություն տալու հետ կապ։ Գիտեք, ինքս մի պահ տարակուսեցի, երբ ծանոթացա նման գրառման մամուլից, եթե չեմ սխալում, առաջին գրառումը հենց ժողովրդի կողմից էր։ Խմբակցության ներսում առնվազն նման քննարկում չի եղել, որոշում չի կայացվել, եւ այսօր հետաքրքրվել եմ նաեւ քաղաքացիական պայմանագիր վարչությունից, միգուցե այնտեղ ինչ-որ բան է քննարկվել, այնտեղ էլ ասացին, որ ոչ նման բան չկա, եւ պարզապես կարող եմ արձագանքել, որ նման օրակարգ չկա, նման քննարկում չի եղել, ապրիլի 23-ը հրճակել կամ նախաձեռնել հրճակել որպես քաղաքացու օր, չգիտեմ որտեղից կամ ինչ տեղեկատվություն է տարածվել։ Մենք նման բան չենք քննարկում, եւ անձամբ ինքս էլ ես ունեմ անձնական դիրքորոշում նմանատիպ դեպքերի հետ կապված, բայց դա այլ թեմա է։ Ըստ ձեզ ինչպես պետք է այդ օրը այսպես արժևորել, թե արդյոք պետք է, թե պետք չի ընդհանրապես։ Ին որպես պատգամավորի կարծիքն եք հարցնում, հուսամ ոչ խմբակցության ղեկավարի, որովհետև ասում եմ նորից, նման թեմա չի քննարկվել։ Ես առհասարակ այն դիրքորոշման եմ հակված, որ ցանկացած նախաձեռնություն, որը վերաբերում է հեղափոխության օրերին, հեղափոխության այս կամ այն օրը որևէ կերպ հրճակելուն, դա պետք է անեն հաջորդ իշխանությունները, իմ կարծիքով։ Եթե խոսքը վերաբերում է հենց հեղափոխությանը առնչվող իրադարձություններին, ես կարծում եմ, որ դա պետք է անի հաջորդ իշխանությունը, դա իմ անձնական մոտեցումն է։